Հրազդան հեռուստատեսության եթերում լուրեր լատվականն է, բարև ձեզ։ Մարտի 18-ին ավտովթարի հետևանքով տուժածը Միկացեմենտ գործանի փոխտնօրեն Ալեքսանդր Բաղդասարովն է եղել։ Կոտայքի մարզի քննչական բաժնի քննիչ Ավագ Սարգսյանի կողմից նյութեր են նախապատրաստվում 3 մարտի 18-ին Կոտայքի մարզում տեղի ունեցած ավտովթարի փաստով։ Ժամը 10:00-ի սահմաններում Երևան-Սևան ավտոճանապարհի 46 կիլոմետր հատվածում Մարտունի քաղաքի 37-ամյա Պարույր Պողոսյանը վարելով Volkswagen Vento մագնիշի ավտոմեքենան դեպի Երևան ընթանալիս ճանապարհի մերկասառույցի պատճառով չկարողանալով կառավարել ավտոմեքենան դուրս է եկել հանդիպակաց գոտի։ Բախվել Երևան քաղաքի բնակիչ 67-ամյա Գյորգի Յակոբովը վարած VAZ-21 մագնիշի ավտոմեքենային։ Վթարի հետևանքով 1 հոգի մարմնական վնասվածքով, ինչպես արդեն նշել ենք, տեղափոխվել էր Հրազդանի բժշկական կենտրոն։ Պարզվել է հիվանդանոց տեղափոխված է Երևան քաղաքի բնակիչ 61-ամյա Ալեքսանդր Բաղդասարովն է, ով աշխատում է Միկացեմենտ փակbaşնետիրական ընկերությունում որպես փոխտնօրեն։ Ալեքսանդր Բաղդասարովը հայտնի գործար Միկա Բաղդասարովի հորեղբայր որդին է, իսկ VAZ-21 մագնիշի ավտոմեքենան Միկացեմենտ փակbaşնետիրական ընկերության հաշվեկշռում է հաշվառված։ Քաղաքի մաքրությունը բոլորիս խնդիրն է։ Բոլորս պետք է մտածենք մեր քաղաքի մաքրությունն պահելու, պահպանելու համար։ Վերջին 1 ամսվա ընթացքում Հրազդան քաղաքի աղբամանները կանոնավոր կերպով չէին դատարկվում։ Շատ աղբամաններում անգամ աղբը թափելու տեղ չէր լինում։ Աղբամանների շուրջ հավաքված շների եւ կատուների համատեղ ջանքերով կուտակված աղբն էլ թափվում էր շուրջ բոլորը։ Սակայն խնդիրն այսօր մի փոքր այլ է։ Քաղաքապետարանի համապատասխան բաժինն սկսել է մաքրման աշխատանքներ տանել։ Բնակիչները բողոքում են, դժգոհում, համապատասխան մարմիններն իրենց գործը լավ չեն կատարում։ Եթե աղբը տանում են, ապա սանիտարահիգիենիկ պայմանները չեն ապահովում։ Տեղին է նշել, որ բնակիչները նույնպես հաճախ աղբը աղբամանի մեջ չեն գցում, դնում են աղբամանի կողքին։ Հարկ ենք համարում նշել նաև, որ արդեն 2 տարի է Հրազդան քաղաքում տեղադրվել են պլաստիկ շշերի համար նախատեսված էկոաղբամաններ, սակայն բնակիչները չեն տարբերում, որ աղբը որտեղ թափել։ Էկոաղբամանը սովորական աղբամանի կողքին է, որտեղ հաճախ կարելի է տեսնել ամեն տեսակի աղբ գցված։ Միասին կառուցենք մեր քաղաքը, միայն ցուցանակ չէ, սա նաև գիտակցություն է, հետևաբար մեր քաղաքը կառուցողները նաև մենք ենք, իսկ կառուցման ղեկավարը քաղաքապետը։ Երկու կողմին էլ անհրաժեշտ է իր բարձունքի վրա գտնվել, եւ երկու կողմն էլ պետք է պահպանի ոչ միայն քաղաքի սանիտարահիգիենիկ պայմանները, այլև գեղեցիկ պատկերը։ Ադրբեջանը դիմել է Կարմիր խաչին Հայաստանի Հանրապետության 2 քաղաքացիներին վերադարձնելու համար։ Ադրբեջանի գերիների եւ անհետ կորածներով գործով զբաղվող պետական հանձնաժողովը դիմել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեին Հայաստանի 2 քաղաքացիներին հետ վերադարձնելու հարցով, ովքեր ձերբակալվել էին հայ-ադրբեջանական շփման գիծը խախտելու ընթացքում։ Ինչպես տեղեկացնում է Տրենդ գործակալությունն, այս մասին հաղորդել է Բաքվի գրասենյակի տեղեկատվական բաժնի ղեկավար Իլահա Հուսեյնովան։ Նրա խոսքով Կարմիր խաչի միջազգային կոմիտեն կիրականացնի իր առաքելությունը Հայաստանի քաղաքացիներին վերադարձնելու համար։ Ադրբեջանական տարածք անցած Հայաստանի տարեց քաղաքացիներն ամուսիններ են։ Սահմանն ատելու ընթացքում նրանց ձերբակալել էին Ադրբեջանի պաշտպանության ներկայացուցիչները։ Սուր շնչառական հիվանդությունների վարակ է նկատվել։ Վրաստանում խոզի գրիպի մահացածների թիվը հասել է 25-ի։ Լաբորատոր ճանապարհով հաստատվել է խոզի գրիպից մահացածների թիվը։ Ինչպես տեղեկացնում է Գրուզիա օնլայնը, Վրաստանի հիվանդությունների վերահսկման եւ հանրային առողջության կենտրոնի տվյալներով գրիպի այս տեսակից մահացածների թիվը հասել է 25-ի։ Համաձայն կենտրոնի տվյալների գրիպի սեզոնի սկսվելուց ի վեր գրանցվել է H1N1 վիրուսի 316 դեպք, որից 294-ը եղել է A տիպի, իսկ 22-ի դեպքում B տիպի։ Մահացածների թվում հիմնականում 30-ից 64 տարեկան անձիկ են, ովքեր բժշկի ուշ են դիմել։ Կենտրոնի մասնագետների կանխատեսումներով մարտի վերջին հիվանդների թիվը կնվազի, իսկ ապրիլին կարող են լինել միայն առանձին դեպքեր։ Հայաստանում եւս հիվանդության դեպքեր են գրանցվել, ինչ անել, եթե վարակվել եք գրիպով։ Վերջին մի քանի ամիսներին դժվար է գտնել մի հասարակական վայր, որտեղ գրիպով հիվանդ մեկը չլինի։ Մասնագետները տեղեկացնում են անցած տարվա համեմատ շնչառական վիրուսը կտրուկ աճել է մոտ 2 անգամ եւ միառժամանակ վստահեցնում են, դա խուճապի պատճառ չէ։ Սա սեզոնային բարձրացում է համարվում, իհարկե բավականին գերազանցել ենք այդ կրկնակի անգամ, հիվանդության դեպքերը շատացել են։ Կան բարդացած դեպքեր, ցավոք 3 դեպք նաեւ մահացու ելքով, որը որ պայմանավորված է բնակչի այդ հիվանդի բժշկական օգնության ուշ դիմելիությամբ։ Մեր քաղաքացիներից շատերը խոստովանում են, որ գրիպի դեպքում բժշկի չեն դիմում եւ բավարարվում են ավանդական միջոցներով։ Մոշի մուրաբաներով, թեյերով, իսկ թվում է սխտորով ու օղիով։ Թեյ եմ օգտագործում եւ կտավատի ձեզ
Մասնագետները զգուշացնում են, գրիպը հենց այնպես անցնել չի կարող։ Բարդությունների դեպքում չեն օգնի նաև ավանդական միջոցները։ Տարածված կարծիքը, թե հակաբիոտիկները գրիպի դեմ լավագույն միջոցն են, նույնպես միֆ է։ Ունենք սիրտանոթային հիվանդություններ, շաքարային դիաբետ, երիկամային խնդիրներ, կամ ավելին ասեմ, հղիություն է առկա, ապա սա կարող է պրովոկացիա անել կամ ավելի բարդություններ առաջացնելու հավանականությունը մեծ լինել եւ անբարենպաստ ելքը ինքնին նաեւ մեծ կարող է լինել։ Իդեպ քաղաքի բոլոր պոլիկլինիկաներում գրիպի դեմ անվճար դեղորայք են տրամադրում, որը ստանալու համար ընդամենը պետք է դիմեն տվյալ բուժկենտրոնի թերապևտին։ Իսկ այդ բարդությունից խուսափելու, ինչպես ժողովուրդն է ասում, բժշկի դռնից հեռու մնալու համար խորհուրդ է տրվում հաճախ լվալ ձեռքերը եւ օդափոխել փակ տարածքները։ Եղանակին համահունչ հագնվելը դա կարևոր նախապայմաններից մեկն է։ Քանի որ արդեն գարուն է գալիս եւ մեր օրգանիզմը կարծես սպառել է իր վիտամինային պաշարը, շատ կարևոր է նաեւ վիտամիններով հարուստ սննդամթերք օգտագործել սննդային ռացիոնում։ Դպրոց կամ աշխատանքի հիվանդ վիճակում այցելելը եւս հակացուցված է։ Դա վնաս է ոչ միայն միջավայրի, այլ նաեւ հիվանդի համար։ Եթե հիվանդ են, կարելի է 2-3 օր տանը մնալ, ապաքինվել, բուժվել, քան տեսեք գնացինք աշխատանքի, դպրոց, երեխային ուղարկեցինք մանկապարտեզ, նրա վիճակն ավելի ծանրացավ, եւ այդ 3 օրը, որ պիտի մնայինք տանը բուժվեինք, դա կարող է տևել շաբաթներ։ Այս դիմակը գրիպի համաճարակից պաշտպանվելու միջոցներից մեկն է։ Բժիշկները հորդորում են հարկ եղած դեպքում չհրաժարվել դրանից, սակայն միևնույն ժամանակ վստահեցնում են, մի քանի օր հետո այն մեզ այլևս պետք չի գա։ Գրիպի սեզոնը մոտենում է ավարտին։ Միջազգային լրահոսից Վատիկանում ընթանում է Հռոմի Պապի գահակալության արարողությունը։ Մարտի 19-ին մեկնարկվել է Հռոմի Պապի Ֆրանցիսկոսի գահակալման արարողությունը։ Արարողության սկզբում պատժիարքը բաց մեքենայով անցել է Սուրբ Պետրոսի հրապարակով, ողջունելով հազարավոր ուխտավորների եւ զբոսաշրջիկների։ Կարճ շրջայցից հետո նա մտել է Սուրբ Պետրոսի բազիլիկ, որտեղ նրան սպասել են տոնական հագուստներ հագած կարդինալներն ու հոգևորականները։ Պատարագից առաջ Պապն իջել է Սուրբ Պետրոսի գերեզմանի մոտ, իսկ տաճարում կանգնած երգչախումբը կատարել է Tuis Petrus երգը։ Ապա կարդինալները Ֆրանցիսկոսին են հանձնել Ձկնորսի մատանին եւ թիկնոցը։ Թիկնոցը պատրաստված է գառան եւ ոչխարի մորթուց, որը գցել են Ֆրանցիսկոսի ուսերին։ Դա խորհրդանշում է, որ այժմ նա բարի հովիվ է։ Ով իր ուսերին է կրում կաթոլիկ եկեղեցու հոտի պատասխանատվությունը։ Իսկ մատանին նշանակում է, որ նա Պետրոս Առաքյալի ժառանգորդն է։ Արարողությունից հետո Պապը դուրս է եկել տաճարից եւ զբաղեցրել տեղը խորանի մոտ, որտեղ ադրվել է հատուկ գահակալման համար։ Պապը աղոթք է կարդացել եւ նստել։ Կարդինալներից մեկը փորձել է ծնկի իջնել, սակայն Պապը ուժով ետ է պահել նրան։ Նշենք, որ գահակալմանը մասնակցում էին բարձրաստիճան հյուրեր աշխարհի տարբեր երկրներից։ Հնդկաստանում ավտոբուսն ընկել է կամրջից գետի ցամաքած հունը։ Ավտոբուսը գետի ցամաքած հունն է ընկել երկրի արևմուտքում գտնվող Նահարաշթրա նահանգի Հնդ քաղաքից ոչ հեռու։ Զոհվել է 37 մարդ, վիրավորվել 15։ Ավտոբուսը Գոյա քաղաքից Մումբայ էր մեկնում։ Վթարը գրանցվել է տեղի ժամանակով 2:30-ին։ Ավտոբուսի շրջվելու հետևանքով ուղևորներից շատերը գլխի վնասվածք են ստացել։ Ըստ ոստիկանության վթարը տեղի ունեցել վարորդի մեքենայի ղեկավարումը կորցնելու պատճառով։ Վիրավորների մեջ ռուսաստանցի կա, հայտնում է Գազետա.ru։ Թուրք քաղաքապետերը մասնակցել են Անուշ օպերայի բեմադրությանը։ Արմեն Տիգրանյանի Անուշ օպերան, որը հանդիսանում է հայ ժողովրդական երաժշտական լեզվով գրված առաջին լիավարտ օպերան, բեմադրվել է նաև Ստամբուլում։ Ստամբուլի հայկական ակոսի փոխանցմամբ Շիշլիի քաղաքային մշակույթի կենտրոնում մարտի 13-ին տեղի ունեցած գալա ներկայացմանը մասնակցել են Շիշլիի քաղաքապետ Մուստաֆա Սարıgülը, փոխքաղաքապետ ազգությամբ հայ Վազգեն Բարրանը, Ստամբուլի հարակից կղզիների քաղաքապետ Մուստաֆա Ֆարսաղօղլուն եւ փոխքաղաքապետ ազգությամբ հայ Ռաֆի Հերմոն Արաքսը։ Պոլսոհայոց պատրիարքարան ընդհանուր փոխանորդ Արկ Արամ Աթեշյանը նույնպես մասնակցել է օպերայի բեմադրմանը։ Ստամբուլում Անուշ օպերայի բեմադրության հեղինակն է Լևոն Թաբերյանը, ով օպերայի մասին ասել էր հետևյալ մեկնաբանությունը. ավելի ըմբոստ, ավելի թեժ մի նոր Անուշ է սա։ Անուշ օպերայի տոմսերը մեծ արագությամբ վաճառվել են եւ բեմադրության կազմակերպիչները նախատեսել են հավելյալ բեմադրություններ կազմակերպել։ Այսքան էր այսօրվա լրահոսը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մեկ անգամ եւս հիշեցնում մեր կայք էջի հասցեն 3w.razdan.tv.am Մեր լրահավաքերախոսամարն է 0223 202 92 ցտեսություն։